Spitak Chor Vartaguin Kisakhartser Karmir Swan Lake Wine Bar Ginu Symphonia Perian Sayatnov Khachmeruk Karapili Jramantsi Hamalir Herakhos 096 35 10 00 Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ արդեն նաեւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում Թարմուղ Եղով հաղորդաշարի հերթական թողարկումը, ստուդիայում այսօր Լարա Առաքելյանն է։ Նրանք, ովքեր հետևում են մեր թողարկմանը լրատվական.am կայքում, արդեն կարող են նաեւ դիտել մեզ ուստի եւ տեսնում են տաղավարում, թե ում եմ այսօր հյուրընկալել։ Այսօր մեր տաղավարում է ժառանգություն կուսակցության վարչության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը, բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև Լարա ջան։ Սահմանադրական փոփոխությունները օրվա օրակարգում են, իսկ Թարմուղ Եղով հաղորդաշարի շրջանակներում մենք հիմնականում ամփոփում ենք ամենակարևորը, ինչ տեղի է ունենում երկրում։ Նախ մի քանի խոսքով ուղղակի ձեր կարծիքային մասին, թե ինչ է վերջին օրերին տեղի ունենում մեր քաղաքական դաշտում առհասարակ։ Մեր քաղաքական դաշտը ստեղծյալ հերթական դինամիկ զարգացումն է ապրում եւ այն ինչ տեղի ունեցավ ամսի 6-ին միանշանակ արդեն բացահայտ ոչ թե թաքուն, այլ բացահայտ համակարգային ընտրակեղծարարություն էր։ Նախկինում եթե համակարգային ընտրակեղծարարությունը փորձում էին հնարավորինս փակ պահել, գաղտնի պահել, հիմա անցան բացահայտին, ընդ որում նույնիսկ օգտագործվեցին տեխնոլոգիաներ, որ նախկինում չկար, ասենք լցոնումներ, բռնություններ, վերջի երկու ընտրությունների ժամանակ այդ երկու կոմպոնենտը կանգնել էր 12 և 13 թվականներին, հիմա նորից պահեստից երևի հանեցին այդ տեխնոլոգիան։ Գումարած դրան արդեն նոր տեխնոլոգիա կար, ID քարտերով, նույնականացման քարտերով քվեարկությունները, այդ լրացուցիչ ցուցակներով շատ լավ կիրառվեց, 9-րդ ձևը նորից շատ տարածվեց այս անգամ, բայց նույնիսկ այդ պարագայում չօգնեց իշխանություններին և իրենց միայն մնաց հանձնաժողովներում, ասենք այդ ոչի հաստրցակը դարձնել այո, և ասենք մեր դատար գյուղերում ապավել 80-90% քվեարկություն և 100% անոց գրեթե այո։ Պարոն Մարտիրոսյան, հանրաքվեի ողջ ընթացքում մենք ուրեմն կապ էինք պաշտպանում դիտորդական առաքելություն անցկացնող տարբեր խմբերի հետ, մասնավորապես Transparency International-ի հետ։ Շատ լավ աշխատեցին, հրաշալի աշխատեցին, կեցեն։ Ահա, ես Հերիկնաս Տիգրանյանի հետ էի խոսում հենց հեռախոսով, մշտապես կապի մեջ էինք, այս պահին ուղղակի կառաջարկեմ լսել նրա կարծիքը հանրաքվեի ընթացքի մասին, այնուհետև քննարկենք։ Հանրաքվեն, մի կարով ասեմ, հայտարարակ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիկնաս Տիգրանյանը վստահեցնում է, իշխանության պնդումը, թե հանրաքվեն սկզբունքային չէ ու ոչ մի առանձնահատուկ բան չի արվելու նոր սահմանադրությունն անցկացնելու համար, հերքվեց ընտրակեղտիկների քանակով, ու ակնհայտ դարձավ, որ հակառակը, այս հանրաքվեն չափազանց կարևոր է իշխանության համար։ Մեծ զրույցում Հերիկնաս Տիգրանյանը առանձնացրեց այն բոլոր հիմնական ընտրակեղծիկները, որոնց մասին ահազանգել են դիտորդական առաքելություն իրականացնող խմբերը։ Նրա հավաստմամբ այս հանրաքվեն ունիկալ է նրանով, որ գործունեն ընտրակեղծիկների հայտնի ու անհայտ բոլոր ձևերի հետ։ Կրկնակ քվեարկության դեպքեր են ունեցել, ունենք ահազանգեր լցոնումների մասին, ստացել ենք ահազանգեր մեր դիտորդներից և քաղաքացիներից, անհայտ քաղաքացին զանգահարեց և դժգոհեց, որ իր հանրապետությունից բացակահարազատների փոխարեն, եղբոր և կնարականոջ փոխարեն, ընտրացակում տեսելա, որ նրանց անվան դիմաց ստորագրած են արդեն, այսինքն էլի այդ բացակաների փոխարեն քվեարկության բաները գնաց, հիմնավոր կասկածները։ Տեսանյութ մեր դիտորդներից մեկը 3-6 տեղամասից ուղարկեց, հազար ժողովի անդամը նստած, սիրուն, հանդարտ, պայմանավորված
պայմաններում սեղանի տակ իր շպարգալկա թղթի կարդումը եւ լրացումը ընտրողների ցուցակները։ Հավանաբար դրանք էլի բացականներն են, որոնց համար ինքը պետք է հանձնարարություն ունի լրացնումը, ստորագրումը դրանց անվան դիմաց։ Հերիքնաս Տիգրանյանի հավաստմամբ հակակոռուպցիոն կենտրոնն ու գործակից կազմակերպությունները պատրաստվում են ընթացք տալ մի շարք ընտրակեղծիքների գործերին, որոնք հստակար ձանագրված են դիտորդների կողմից, ինչպես նաև ձայնագրված կամ տեսանկարահանված։ Հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, մենք լսում էինք Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիքնաս Տիգրանյանին, խոստացվեց եւ շատ-շատերը ասացին, որ իրոք գործեր կհարուցեն պարոն Մարտիրոսյան, բայց արդյունքում հարուցված գործերը այնքան քիչ են, որ իշխանությունը դա այսպես ասած մատին փաթաթան է դարձրել եւ ասում են, որ եթե լինեին այն թվով խախտումներ, ինչ թվով որ խոսում են դիմությունը, ապա համաչափ թվով էլ գործեր կհարուցվեին եւ կարող էին խոսել իրական խախտումների մասին։ Սակայն այսօր արդարանում են նրանով, որ խախտումները իրականում եղել են շատ քիչ եւ սահմանափակ թվով, ուստի եւ չէին կարող անդրադառնալ հանրակրվեի արդյունքի վրա։ Տեսեք, վերահաշվարկի դիմումներ են ներկայացվել ընդդիմության կողմից։ Եվ ինչ, իշխանությունը ի դեմս հանրապետական կուսակցության, չգիտեմ ինչպես, այնպես է ստացվել, որ վերահաշվարկը առաջինը հանրապետական կուսակցության դիմումներն են կյանքի կոչում, նայում։ Եվ օրինակ 4-րդ ընտրատարածքում այսպիսի մի իրավիճակ է առաջացել, օրինակ բացում են պարկը եւ այնտեղ հատուկ կարծիք չկա, իսկ համապատասխան ընտրական օրենսգրքի, եթե վերահաշվարկ ես պահանջում, դու պետք է հատուկ կարծիք ներկայացած լինես։ Բայց հատուկ կարծիք չեն ներկայացել, հետո չգիտեմ ինչ որ ձևով հատուկ կարծիք են գրել, որ տեսել են, որ վերահաշվարկի շատ դիմումներ կան, որպեսզի չբացահայտվեն, թե ինչ խայտառակ կեղծարարություններ են եղել։ Հանրապետական կուսակցությունը ինքը գրել է, դրանք առաջ են գցել, ու քանի որ երեք օրվա ընթացքում պետք է դրանք լսեն, այնպես է ստացվել, որ իրենցն է առաջինը։ Բացի դա, խիստ, այսպես ասեմ, կասկած է առաջացնում այն հանգամանքը, որ հստակ գիտենք, որ որևէ տեղամասում խայտառակ քվեարկություն է եղել, խայտառակ հաշվարկ է եղել, եւ ասենք պարկը բացում են ու տեսնում ենք բոլորովին այլ իրավիճակ։ Այսինքն ես այդ կասկածը միանշանակ ունեմ, որ պարկը արդեն ընտրատեղամասայնում բացվել է եւ իզուր չէ, որ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներին ընտրատարածքայիններից հանեցին, որպեսզի հետագայում կարողանան իրենց այդ ցանկացած մանիպուլյացիաները իրականացնել նաեւ ընտրատարածքային հանձնաժողովներում։ Շատ մեծ խնդիրներ կային ամբողջ այդ պրոցեսի, եթե մենք նայում ենք արդեն ամբողջ պրոցեսին, ամբողջական, այսինքն մինչև քարոզարշավ, քարոզարշավի ընթացք, քվեարկության նոր բողոքարկումներ, մենք տեսնում ենք ամենտեղ իշխանությունների անօրինական գործողությունները։ Այսինքն սա միանշանակ խոսում է, որ ամբողջ գործընթացը տեղի է ունեցել համակարգային կեղծիքների արդյունքում։ Եվ հաշվի առնելով, որ ուժային կառույցները ենթարկվում են իշխանությանը, պարզ է, որ ուժային կառույցները այդքան գործեր չեն հարուցել։ Իսկ հարուցելու պարագայում, ինչպես նախկինում ենք տեսել, 1-2 ամիս կետան ազատազրկման վայր եւ պատիժը կրած համարելով դուրս կթողեն։ Այսինքն ակնհայտ է, որ այստեղ խնդիրը համակարգային է, եթե մի երկրում, որտեղ չկա իրավունք, եթե չկա դատարան, ինչը նաև Սերժ Սարգսյանն էր ասում, ոչ միայն միջազգային կառույցները, հիշում եք այդ հայտնի զրույցը Պապիկի հետ, ապա այդպիսի երկրում ինչ պատժելության մեխանիզմի մասին կարող է խոս գնալ։ Բայց պարոն Մարտիրոսյան, բացի ներքին այդ կռվաններից եւ բացի ներքին պատժիչ մեխանիզմներից, կան նաեւ արտաքին մեխանիզմներ, այսպես ասենք, հա, կա օրինակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, որի 3 անդամներ Հայաստանում էին եւ որոնք իրենց եզրակացությունը ներկայացրեցին ու ասացին, որ այո, հանրակրվեն տեղի ունեցել բազմաթիվ խախտումներով եւ չի արտացոլում Հայաստանի քաղաքացու ներկայացումը, իրական կարծիքը։ Եվ ոչ միայն իրական կարծիքը չի արտացոլում, այլ նաև նշել են, որ քաղաքացիների կողմից չի առաջադրվել, այսինքն հասարակական պահանջ չի եղել, ուստի և եղել է կուսակցությունների շահերը սպասարկող քաղաքական ուժերի ընդդիմության, այսպես ասեմ, շահերը չի սպասարկել, մենք
միանշանակ ի սկզբանե ասել ենք պեչի դեմ ենք այսպիսի փոփոխություններին, ուստի եւ մնում է իշխանությունը եւ Սերժ Սարգսյանը, ուրիշ որևէ մեկի շահերը չի սпасարկել, ինչի միջալով Սերժ Սարգսյանը շատ լավ հիմնավորեց նաեւ իր վերջի հարցազրույցում այնինչ ասում էին հանրապետականները, միանգամից իր հարցազրույցով սուր դուրս եկավ, որ ինքը վարչապետի փրչի լինելու, ազգային ժողովի նախագահ չի լինելու, ինքը դա ասաց, որ այդպես չէ, ինքը 17 թվականին նոր կմտածի։ Պարզ է, որ այնինչ մենք ի սկզբանե ասել ենք, հիմք ունենք եւ Սերժ Սարգսյանը մեզ ճիշտ հանեց հերթական անգամ եւ սխալ իր կուսակցական ընկերների եւ այսպես ասեմ, աջակցող այլ քաղաքական ուժերին։ Ես ուղղակի որպես այդ շարունակությունը միջազգային դիտորդների, հա, Հերմինե Նախդալյանը, ազգային ժողովի փոխոսնակը, բանակցությունների մասին Երևինը, բանակցությունների մասին խոսեց եւ այո, հիմա եկեք լսենք ուղղակի, որպեսզի նրանք ովքեր գուցե չեն լսել նաեւ տեղյակ լինեն, այնուհետեւ քննարկեն։ Սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի օրը Հայաստանում են գտնվել Եվրոպական խորհրդի խորհրդարանական վեհաժողովի 3 պատվիրակ, որոնք մասնավոր գնահատական են հնչեցրել, սակայն Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հանրաքվեի ժամանակ Հայաստանում դիտորդական առաքելություն չի իրականացրել։ Այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում հայտարարեց ազգային ժողովի փոխնախագահ ԵԽԽՎ Հայաստանյան պատվիրակության ղեկավար Հերմինե Նախդալյանը։ Եղել է ԵԽԽՎ այստեղ ներկա պատվիրակների պրես ռելիզը, որի մասին մենք տվել ենք ձեզ համար բացատրություն, որպեսզի դուք լավ պատկերացնեք, ԵԽԽՎ-ն դիտորդական առաքելություն չի ունեցել, որովհետև ընդհանրապես դիտորդական առաքելություններ հանրակրվեների ժամանակ ԵԽԽՎ-ն մեծ մասամբ, համարյա 90-95%-ով չի իրականացնում։ Դիտորդական առաքելություն իրականացվում է միայն ընտրությունների խորհրդարանական նախագահական եւ այլն։ Ազգային ժողովի փոխնախագահը նաև ասաց, թե պատվիրակների հետ ներկապահին երկխոսություն է վարվում գնահատականը վերանայելու ուղղությամբ։ Ըստ նրա, այդ բանակցությունները պարզապես պատվիրակներին մեր օրենսդրության հետ ծանոթացնելու նպատակն ունեն, քանի որ իրենց պատկերացումները պետք է համապատասխանեցվեն հայաստանյան իրականության հետ։ Սա եւս այսպես ասեմ, մանիպուլյացիաների դաշտում է գտնվում այս հարցը, որովհետեւ 3 հոգի է, 1 հոգի է, թե 300 հոգի, այդ մարդիկ որոշակի պարտականությամբ են եկել, հենց այնպես տուրիստական չեն եկել, ակնհայտ է, եթե տուրիստական չեն եկել, այլ կոնկրետ խնդրի հետ կապված են եկել, պետք է նշենք, որ անկախ թվակազմից արդեն իրենց գնահատականը որոշակի վերաբերմունք է արտահայտում։ Բայց ես միայն իմիջիալոց այդ ծանոթացնել օրենսդրությանը եւ այլ նմանատիպ խնդիր չկա, ծեծի օրենսդրության ծանոթացնելը որն է, մեր օրենսդրության մեջ չկա, որ չի կարելի ծեծել, չի կարելի կեղծել, կրկնակի քվեարկություններ իրականացնել, չգիտեմ, հավելար ցուցակներով, լրացուցիչ ցուցակներով անկապ մարդկանց բերեք ու քվեարկել տակ, տրցակներով 9-րդ ձև, չգիտեմ, ամեն ինչ չկա, մեր օրենսդրության մեջ դա նախատեսված չէ։ Ուստի եւ բանակցությունները շատ ճիշտ ասեց, իսկ առաջինը, եթե չեմ սխալվում, Հովիկ Աբրահամյանը ասեց, մեր ներկայացուցիչները բանակցությունները, ի՞նչ բանակցություններ ենք վարում, այսինքն փորձում եք իրենց համոզել, կաշառել, չգիտեմ, ի՞նչ նմանատիպ բանակցություններ չկա, ընդհանրապես դիտորդական առաքելությունների հետ բանակցություններ չեն վարվում։ Ես ճիշտ եմ հիշում, նույնիսկ եթե 3 հոգի են, իրենք որպես դիտորդ են եկել։ Կարող է ասենք առաջ տարբեր ընտրություններում շատ ավելի մեծ թիվ էին կազմում իրենք, բայց դա նաև մեկ այլ ցուցիչ է հանդիսանում, որ Եվրոպայի գործընկերները վստահություն չեն ունեցել այս հանրակրվեի հետ կապված, նմանատիպ քաղաքական պահանջ չի եղել եւ այլ եւ այլ։ Եվ ոչ միայն ԵԽԽՎ-ի վեհաժողովը կողմից, այլ նաեւ օրինակ Միացյալ Նահանգների դեսպանատունը շատ հետաքրքիր հայտարարություն տարածեց։ Նախ խաղաղ անցնելու հետ կապված դրական գնահատ, այսինքն ինչ, իշխանությունները մեզ պետք է ուտեն, լավ է որ չեն կերել, ծեծու ջարդի պետք է ենթարկեն արդեն օրինական, ասենք, կառույցները, նկատի ունեմ ոստիկանություն, չգիտեմ, բանակ եւ այլ, եւ լավ է որ դա չեն արել, կամ որ ասում է, որ վստահության հետ կապված խնդիրը, լեգիտիմության հետ կապված գնացեք ժողովրդին ապացուցեք, այսինքն սա նշանակում է դուք լեգիտիմություն չունեք, կամ որ ասում է 17 թվականի ընտրություններին անենց արեք, որ լեգիտիմությունը վերականգնվի, վստահությունը վերականգնվի, այսինքն հիմա չունեք, այս սա իսկապես գնահատականներ են,
Այս օրերին սպասում ենք ԵՀԿԺ Միգին գնահատականը, տեսնենք թե ինչ է ակնկալում ի դեպ։ Ընդհանրապես ես բոլորիս մի բան եմ ակնկալում, որ ինչպես իրենց երկրներում իրենք կգնահատեն, նույն չափանիշներով նաև մեզ դատեն։ Այսինքն չափանիշը նույնը լինի, ավելի գլոբալ բան ասեմ։ Ինձ համար առաջի հերթին կարևորը ոչ թե միջազգային գնահատականներն են, այլ ինձ համար առաջի հերթին կարևորը իմ քաղաքացու գնահատականն է։ Որտեվ ես իմ գործունեությունը ծավալում եմ մեր երկրում, ես իմ քաղաքական պատկերացումները, տեսլականները կապում եմ մեր քաղաքացիների հետ, և ինձ համար շատ անհրաժեշտ է, որ ինչ գնահատականը տալիս մեր քաղաքացին։ Ինձ որպես քաղաքական գործչի հետաքրքիր է, թե մեր քաղաքացին վստահում է Հայաստանի Հանրապետությանը, որի անվտանգության կարևորագույն, այսպես առանցք, մեխը հենց քաղաքացին է, իր առկայությամբ։ Եթե ինքը չի վստահում պետությանը, եթե չի վստահում իշխանություններին, եթե ինքը հուսահատված է, հույս չունի ապագայի հետ կապված, ինքը անելու այն քայլերը, որը հիմանում է, ասենքն արտագաղթելու է, և անհրաժեշտության պարագայում չեմ կարծում, որ այն կամավորների խիզախությունը ունենա, ինչ 88-ից հետո կար մեր մոտ, որպիսի պաշտպանի հայրենիքը։ Դա համար ինձ համար առաջնային մնում է քաղաքացիների գնահատականը, իսկ այդ գնահատականը ես կարծում եմ շատ խիստ է, և այդ գնահատականը իսկապես խիստ բացասական է, քվեարկությունը դա ցույց տվեց։ Հիմա մենք քվեարկության մակարդակով ունենք մեր քաղաքացիների գնահատականը, բայց անհրաժեշտ է, որ քաղաքացիները նաև այն պահը ընկալեն, ըմբռնեն, որ միայն քվեարկությամբ չէ, այդ քվեարկությանը պետք է տեր կանգնես։ Բացի դա, աշխարհը հիմա շատ փոփոխական շրջանում է, հատկապես մեր տարածաշրջանը, և մեր անվտանգության և հասարակական վստահությունը ունեցող իշխանություն է Հայաստանին պետք, որպիսի նախ լիգիտիմ լինելով ինքը կարողանա շատ ճկուն լինել, կարողանա անհրաժեշտության դեպքում ոչ ասի, անհրաժեշտության դեպքում այո ասի, երկրորդ ինքը շահագրգռված լինի ոչ թե իր իշխանությունը պայելու խնդրով, այլ շահագրգռված լինի իսկապես երկրի առջև ծառացած խնդիրները լուծելու ուղղությամբ։ Եվ դրա համար մեր քաղաքացիների ակտիվ մասնակցությունը այս հետընտրական պրոցեսներին շատ կարևոր, որովհետև իշխանությունը իր ամբողջ զինանոցը նետել է, և ինքը հիմա ըստ էության մերկ է, առանց ինչ-որ լրացուցիչ օժանդակությունների է, այսինքն ոստիկանությունը ինչ կա, արդեն փողոցում է, մեր հետ այս քանի օրը ինչքան մենք ենք օգնում, այդքան էլ իրենք են օգնում, եթե մենք 10 հոգով ենք քայլում, իրենք պարտադիր պետք է 100 հոգով մեր կողքը քայլեն, եթե մենք 100 հոգով ենք քայլում, իրենք պետք է 500 հոգով քայլեն, և այդ ուժերն էլ են անընդհատ օգնում։ Գումարած դրան իրենք էլ են որպես քաղաքացի տեսնում, թե երկրում ինչ է կատարվում, և իրենք էլ են մտահոգ երկրումը առաջացած խնդիրների ուղղությամբ, և իրենք էլ ցանկանում են, որ երկրում իրավիճակ փոխվի։ Բարմարդյոսյան, բացարձակ չցանկանալով հակասել ձեր մտքին, ուղղակի չեք կարծում արդյոք, որ կողքից տպավորություն կարող է նաև ստեղծվել, որ ահա իշխանությունը հասավ իր այոյին, իր նպատակին, այն ինչ ցանկանում էին, և դա տեղի ունեցավ, չնայած ասում էին, որ ցանկանում են, որ հաղթի ժողովրդի ձայնը և այլն, բայց ինչպես արդեն բազմիցս նշեցինք և շատ փորձագետներ ասում են, հենց այոն էր, որ պետք էր, և հիմա մի տեսակ հանգիստ և պասիվ վիճակ է տիրում շատ նրանց շարքերում, և եթե նախկինում խուսափում էին լրագրողների հետ խոսել, ապա հիմա շատ բաց են հաղորդակցման համար, և հանգիստ պատասխանում են ամեն տեսակի հարցերի, և կարողանում են պատասխաններ գտնել։ Այն ինչ տեղի ունենում կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի դիմաց, ուր պարբերաբար գալիս է Նոր Հայաստան շարժումը, և գալիս է ոստիկանների ուղեկցությամբ, ինչ-որ բանակցություններ են տեղի ունենում Վալերի Օսիպյանի հետ, և նորից հետ է գնում Ազատության պողոտա կամ ինչ-որ մեկ այլ տեղ, ու այսքանով սահմանափակվում է։ Ոչ, համաձայն չեմ ձեր գնահատականների հետ, որովհետև Սերժ Սարգսյանի անմիջապես ամսի 7-ի այդ հավաքը հենց այսպես ասեմ նրա մասին էր խոսում, որ ինքը փորձում էր իրավիճակային որոշակիորեն չասեմ տեր կանել, այլ ավելի շուտ ուղեր ցղել, որ ինքը իրավիճակը վերահսկում է, եթե որևէ խնդիր չունենար, եթե ամեն ինչ լավ անցած լներ, և իրենց համար քաղաքական առումով խնդիր չառաջացներ, իրենք կսպասեն կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակեր, նոր հետո իրենք կխոսեն դրա մասին, բայց ինքը անմիջապես, այսպես ասեմ, դեռ բանավոր չհայտարարած
թվերը ինքը գնաց դեպի նոր քայլի, որ դե գիտեք ինչ եղել եղել է, ոնց որ թե եկեք նստենք իհարդ ընտրական նորից գրքի հետ շուրջ խոսենք եւ մենք այնպես կանենք, որ բոլոր քաղաքական ուժերը տեղ ունենան։ Նոր խորհրդարանում դա խոսում է նրա մասին, որ ինքը հասկացավ, որ իրավիճակ է փոխվել եւ երկրում եւ աշխարում։ Եվ հատկապես այս միջազգային գնահատականներից հետո իսկապես այնպես չէ, որ իրավիճակի անց կողմից միանշանակ վերահսկելի է եւ ամեն ինչ նորմալ է։ Այդպես չէ, մենք նույնիսկ տեսնում ենք, որ իշխանության տարբեր ներկայացուցիչների ուղղությամբ սկսվել է հարցակումը։ Իրենք իրենց ներսում տարբեր չակերտավոր ընդդիմադիր գործիչների օգնությամբ եւ այլ եւ այլ փորձում են մեկը մյուսի տակ ինչ-որ մենք այսպես ունենք բոչկա գլորել արտահայտությունը, չէ՞, տակառ են դնում տակը կամ տակը փորել, նմանատիպ իրավիճակ է, այսինքն հենց սա այդ քվեարկության շարունակությունն է եւ տենց հանգիստ խոսել այդքան էլ ես չեմ կարծում, որ հանգիստ եմ խոսում եւ իրականության մեջ այդ մտահոգությունը ես տեսնում եմ, այդ մտահոգությունը կարող է քաղաքացու համար մի փոքր այլ է, բայց քաղաքականությամբ զբաղվողների համար նրբերանգներ կան, որոնք շատ ավելի խոսուն են, ցայտ ունեն, քան ինչ որ խոսք, վստահ խոսքեր։ Իսկ հիմա հենց այդ իրավիճակն է եւ մենք պարոն Օսիպյանի հետ բանակցելու որևէ խնդիր չունենք, բացարձակ։ Մենք մեր ակցիաներն ենք անում, անհնազանդության ակցիաները, մեր երթերը, ուստի եւ մենք շարունակում ենք մեր պայքարը եւ շարունակելու ենք։ Ամբողջ խնդիրը կարմենանում մեր քաղաքացիները կմիանան այս պրոցեսին թե ոչ։ Իրենք արդեն դժգոհ են, դա ակնհայտ է։ Դժգոհ են թե հուսահատված։ Դժգոհ են, այստեղ նրբերանգ կա, հա, եթե մարդը դժգոհ է, նա կփորձի ինչ որ բան անել, եթե նա հուսահատված է, նա մաքսիմալ բանը, որ կփորձի անել, խնդրից հեռանալն է։ Ես այս պարագայում ձեզ հետ մի փոքր համաձայն լինելու եմ, կամ մի փոքր ավելի շատ, որ հուսահատության խնդիր կա։ Հուսահատության խնդիր որոշակիորեն կա, եւ մենք հենց այդ հուսահատությունն ենք փորձում հիմա վերացնել, որովհետև իրավիճակը իսկապես հուսահատ չի։ Մեր քաղաքացիները ճիշտ է հուսահատ են, բայց ասեմ, որ իշխանության պահպանման համար անհրաժեշտ են մի քանի գործոններ, որոնցից ամենակարևորը իհարկե համակարգի կայունությունն է, հատկապես ուժային համակարգի, այսպես ասեմ, անվերապահ վերահսկողությունը իշխանության կողմից։ Եվ երկրորդը բնականաբար արտաքին գործոններն են, որ եւ երրորդ հասարակության վստահություն։ Այս երեք գործոններն են, որ իշխանության պահպանման համար անհրաժեշտ են։ Հիմա նայենք հերթով։ Հասարակության վստահություն այլևս չունեն իրենք։ Արտաքին աջակցություն ըստ էության չունեն։ Եվ երրորդ, ուժային կառույցներ կամ կառավարման համակարգի մեջ այդ մոնոլիթ իրավիճակը գոյություն չունի։ Կոնկրետին բազմաթիվ ոստիկաններ նաև այս օրերին մոտեցել ասել են, դե ժողովրդը չի կարելի միանգամից մի բան անենք, պրծնենք, գնանք։ Հիմա, այսինքն իշխանությունը այս պահին ինքը կարելի ասել օդի վրա է նստած։ Ընդամենը, եթե քաղաքացիական այդ անհնազանդությունը տեղի ունենա մեծածավալ որոշակիորեն բավարար չափով, ինքը հրաժարականի մեջ է, հրաժարական է տալու, դա ակնհայտ է։ Եվ մարտի մեկի այդ ռեսուրսը, որ կրակեն եւ այլն, դա իրենք այլևս չունեն, ակնհայտ է, դա եւս ակնհայտ է։ Եվ այստեղ մեր խնդիրը միայն կայանում են անում, որ հասարակությունը ըստ էության գա ակտիվ պայքարի, որովհետև իշխանություն վերցնելու համար էլ այդ երեք կոմպոնենտը պետք է։ Մենք արտաքին դիմադրություն չունենք, այսինքն ընդդիմությունը արտաքին դիմադրություն չունի։ Ուժային կառույցների կառավարման համակարգի հետ կապված ևս խնդիր չունի։ Միակ բացակա կոմպոնենտը այն է, որ հասարակությունը վստահի եւ գա պայքարի, այսինքն այդ հուսահատության
շրջանակից դուրս գավ, վստահի քաղաքական այն ուժերին, որոնք այսօր պայքարում են ընդդիմադիր ուժերին, այդ թվում Նոր Հայաստանին, եւ գա փոխի իրավիճակը։ Ուստի ցանկացած պարագայում նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստանում իրավական առումով լուծումներ հնարավոր չեն այլևս, ընտրությունների միջոցով փոփոխություններ եւ այլ, մնում է միայն փողոցային պայքարը, եւ մեր քաղաքացիները իսկապես պետք է մասնակից լինեն ազատության հրապարակում տեղի ունեցող գործընթացներին։ Իմիջիայլոց ասեմ, մի շատ կարևոր հանգամանք այնուամենայնիվ ուզում եմ մատնացույց անել, որքան էլ իշխանական լրատվամիջոցները փորձեցին տարանջատել Նոր Հայաստանը ոչի մեր գործընկերներից, որքան էլ փորձում են այսպես ասեմ, ինչ-որ ջրբաժանել, առաջացնել և այլ, միևնույն է, առաջի անգամ մստերության մենք կարողացանք համագործակցված աշխատել։ Եվ այս պահին միասնական եք աշխատում։ Որոշ դեպքերում կարելի ասել իսկապես այսօր, օրինակ, միասնական երթ իրականացրեցինք։ Ես հույս ունեմ, որ հետագա մեր գործողությունները ծավալա միասնականության անշեղորեն պետք է որ աճի։ Մենք միասնական համակարգված դեկտեմբերի 6-ին աշխատեցինք, ըստ էության ամեն մի 3-4 զանգից մեկը իմ զանգերից եղել է Լևոն Զուրաբյանի հետ խոսակցությունը, այս մի տեղում մեր ներկայացուցիչներն էին թույլ ինքներինց ահազանգում, մեկ այլ վայրում իրենց ներկայացուցիչի հետ կապված խնդիր եղել, ես եմ իրեն ահազանգել, փորձել են կոոպերատիվ լուծել ինֆորմացիա, այսինքն այս ամենը եղել է, այդ համագործակցությունը եղել է, եւ ես դա դրական չեմ կարող չգնահատել, եւ որոշակյորեն դա շատ, այսպես ասեմ, լավ հիմք է միասնական հետագա գործողությունների համար, եւ ես համոզված եմ, որ եթե հասարակությունը ազատության հրապարակում մեծ ծավալով հավաքվի, մենք միանշանակ ուզենք թե չուզենք միասնական նորից պայքարելու ենք, որտեւ մենք օրինակ ամսի 6-ին միասնական նորից պայքարում ենք այդ թեև վիրտուալ, բայց իրականում գոյություն ունեցող հասարակության համար, այսինքն իրենց ոչի պահպանման ուղղությամբ աշխատում էինք, երբ քաղաքացին ազատության հրապարակ իշխանափոխության պահանջով մենք ուզենք թե չուզենք նորից պայքարելու ենք հենց այդ խնդրի համար։ Եվ Արմեն Մարտիրոսյան, այսօր օրակարգում ի՞նչն է իշխանափոխություն, այսօր օրակարգում իշխանափոխություն է Նոր Հայաստանի համար, իշխանափոխություն է, որովհետև ըստ էության մենք ունենք 3 կետ, ի սկզբանե որ հայտարել ենք կասեցում, իշխանափոխություն, արտահերտ ընտրություններ։ Կասեցման փուլը չեղավ, մենք տեսանք ինչպիսի քվեարկություն տեղի ունեցավ, ուստի եւ մնում է իշխանափոխության եւ այդ դեպքում ինչ իմաստ ունի այլևս գալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի շենքի մոտ, գուցե պետք է հասցեն փոխել, որովհետեւ դիմումը այն դեռ ոչ, դեռ կենտրոնական ընտրական հանձնաժողովի մոտ գալի իմաստ ունի այն պարզ պատճառով, որ դեռևս անվավերի հնարավորություն կա, այսօրվա կոչերը հենց հասարակության անվավերներ, դամար մինչև, այսպես ասեմ, այդ օրերը չլրանան, իսկ դա մի քանի օրից արդեն կլրանա, մենք նաև մնացած պահանջների հետ նաև անվավեր ենք պահանջում, բայց ես ճիշտ ասած հույս ունեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը անվավեր կանի, դամար նորից եմ կրկնում, միակ ճանապարհը մնում է փողոցային պայքարով իշխանափոխության հասնելը։ Ես ինքս եմ մատնանշում սա, պարոն Մարտիրոսյան, որովհետև փաստացի ինդիմությունը կորցրեց իր երկու շատ կարևոր օղակները։ Նախկինում մենք կարող էինք ինչ-որ, նախկինում ասածը որոշ ժամանակ, հա, էտապների, եթե բաժանենք ընդդիմության ճակատագիրը Հայաստանում, ինչ որ ժամանակ բարգավաճ Հայաստանը եւ հայ հեղափոխական դաշնակցությունը եւս ընդդիմության շարքերում էին, եւ այսօր նրանք ակնհայտորեն այլևս ընդդիմության շարքերում չեն, բյուջեի քվեարկությունը շատ պարզ ցույց տվեց, դա խորհրդարանում ՀԴ-ն չքվեարկեց, բարգավաճ Հայաստանը քվեարկեց կողմ։ Ես ուզում եմ հասկանալ նաեւ այդ ուժերի դիրքորոշումը, եթե նրանք կողմ էին սահմանադրության ուղղակի, ապա մի կողմ թողնելով դա, եթե օրակարգը փոխվում է, ենթադրվում է, որ նրանց պահանջները պետք է շարունակեն ակտուալ մնալ։ Ես հասկացա ձեր հարցի իմաստը եւ հանգիստ կարող եմ պատասխանել։ Ընդդիմությունները տարբեր անուններ կարող են լինել կամ չլինել, բայց ժառանգությունը, որ այս պայն Նոր Հայաստանի եւ Նոր Հայաստանի գտնվող
Նոր Հայաստանում գտնվող եւ քաղաքական ուժերի ներկայացուցիչները, սա վեր կուսակցական է, սա կուսակցական ֆորմա չէ, միջալյոց զգուշացնեմ, սա անհատների ֆորմատ է Նոր Հայաստանը։ Տվյալ անհատները անձի, կասեմ անհատները, ոչ թե անհատները բոլորը միշտ ընդդիմադիր դաշտում են եղել։ Այսինքն այնպես չէ, որ այսօր իշխանություն եմ, վաղը ընդդիմություն եմ, նորից իշխանություն եմ, նորից ընդդիմություն եմ, իսկ այդ առումով իհարկե խնդիր առաջանում է, բայց այդ առումով մենք խնդիր չունենք։ Նոր Հայաստանում նրանք են, ովքեր ընդդիմություն են եղել, եւ նաեւ ոչի մեր գործընկերները, նրանք են, որոնք բավականին երկար ժամանակ ընդդիմության մեջ են եղել եւ չեն փոխել իրենց, այսպես ասեմ, մեկ ընդդիմություն են եղել, մեկ իշխանություն։ Այսինքն ձեր շարքերը ազատ են նրանց համար, ովքեր չեն փոխում իրենց քաղաքական հայացքները։ Ոչ միայն չեն փոխում իրենց քաղաքական հայացքները, այլ ովքեր իսկապես երկրում արմատական փոփոխություններ են ուզում։ Ոչ թե կոնյուկտուրայից ելնելով մեկ պայքարում են, մեկ չեք պայքարում, մեկ իշխանություն են, մեկ ընդդիմություն են, մեկ, չգիտեմ, իշխալեր են անում, այլ սկզբունքային մոտեցում ունեն երկրում առկա խնդիրների նկատմամբ, որովհետև այդ խնդիրները անընդհատ շատանում են, խորանում են, բայց լուծումները չեն ստանում։ Մենք լուծումների կողմնակից ենք, ոչ թե իրավիճակային ինչ-որ հարցեր լուծելու կողմնակից ենք։ Դա համար այդ առումով ընդդիմությունը կշատանա, անուններով կչանա, դա բացարձակ կապ չունի, որտեղ այն էլեկտորատը, որը այդ ան ուժերին որպես ընդդիմության ձայն է տվել, այդ էլեկտորատի ընդդիմադիր մոտեցումը չի փոխվել, հենց հարակվեն ցույց տվեց, չէ՞ որ եւ Բարգավաճ Հայաստանը եւ Հայ Հեղափոխական Դաշնակցությունը իրենք ԱՅՈ-ի կողմնակից են, այսինքն եթե նույնիսկ իրենք գնացել են իշխանական դաշտ, դա չի նշանակում, որ քաղաքացիները, ովքեր ձայնը տվել են այդ ուժերին, իրենք էլ են գնացել իշխանական դաշտ։ Չէ, իրենք նորից մնացել են ընդդիմության մեջ։ Դրա համար նորից վերադառնալով իմ այն խոսքին, որ ինձ համար կարևորը քաղաքացին է, այո, իմ համար կարևորը քաղաքացին է, ինքը այդտեղ է մնացել, այդ դաշտում է, ինքը, այսինքն, այն արմատական դաշտում է, որը ասում է երկրումս պետք է արմատական փոփոխություններ, այսպես շարունակել հնարավոր չի, ինքնիշխանություն են կորցնում, պետականություն են կորցնում, անվտանգություն են կորցնում եւ վերջապես մեր հայրենիքը եւ մեր մարդկանց են կորցնում, հայրենիքը այդտեղ ապրող մարդկանցով, հակառակ պարագայում դա կարող է լինել շատ գեղեցիկ հուշ, դա կարող է լինել երազանք, ինչպես իմ Արևմտյան Հայաստանն է, մենք երազում ենք, որ դա նորից վերադառնա Հայաստանին, բայց այդտեղ ապրողն է կենթան, մասիս սարը այնքանով, որքանով որ հայեր գոյություն ունեն, եթե Երևանում Արարատյան դաշտավայրում ապրող հայը չլինի, մասիս սարը ընդամենը կլինի աշխարհագրական մի անուն, մի զանգված, բայց կարոտը չի լինի, այդ զգացմունքը մասիս սարի նկատմամբ չի լինի, դրա համար մեր ժամանակին ընդդիմադիր գործնություն ծավալած գործընկերները, թե հիմա որ դաշտում են գտնվում, թե ինչ պատճառներով են գտնվում, դա արդեն իրենց եւ քաղաքացիների, իրենց ընտրողների խնդիրն է, բայց ակնհայտ է, որ այն անձիկ, այն քաղաքացիները, որոնք ընտրել են այդ ուժերին որպես ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներ, իրենք նորից մնացել են ընդդիմադիր դաշտում։ Եվ հակառակը, ես նորից վերադառնալով 13 թվին, պետք է ասեմ, այդ ընդդիմադիր տրամադրությունները երկրում ավելի են մեծացել, ուստի և իրենց գնալը բացարձակ մեզ չի խանգարում, և հակառակը ես կարծում եմ որոշակիորեն քաղաքացիների համար ակնհայտ է, թե որ ուժերն են, որ այս պահին մնացին դաշտում, ընդ որում նաև ցավոք սրտի կարծես թե փորձում են ինչ-որ ընդդիմադիրի պատմության հակած ցույց տալ, որ իրենք են ընդդիմադիրը եւ այլ եւ այլ, ընդդիմադիրը այն անձիք են, այն ուժերն են, որոնք այս ցրտին պայքարեցին, փորձեցին ոչը պահել, պահեցին այնքանով, որքանով կարող էին, եւ այն անձիկ, ովքեր տակ տեղերից ասում են ընդդիմություն չկա, ենք չարաչար սխալում են, որտեղ մեր քաղաքացին ով մեզ հետ է, ինքը տեսնում է, թե ով է ցրտին պայքարում իր հետ, ոչ թե մենք իրենց համար պայքարում ենք, մենք բոլորս ամեն մեկս մեր համար ենք պայքարում, ու քաղաքացին տեսավ, ով է իր հետ պայքարում, քաղաքացին էլ է, չէ, պայքարում, ինքը տեսնում է իր հետ ով է պայքարում, եւ ովքեր են, որ չգիտեմ, տարատեսակ
հնարքներով խույս տվեցին եւ հույս ունեմ, որ իշխանությունների հետ բանակցելով հաջորդ խորհրդարանում մի քանի մանդատ կունենան։ Եվ ունեցեք, դրանով ինչ է փոխվելու։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, որ հրավիրեցիք մեր տաղավարում։ Հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, այսօր լրատվական ռադիոյի տաղավարում է ժառանգություն կուսակցության վարչության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ թողարկմանը։